Դիմորդները դժգոհում են, քննությունը ստացել են, բայց հայտում նշած ոչ մի ֆակուլտետ չեն ընդունվել։ Օրինակ նրանք, ովքեր առաջին հայտով դիմել են Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետ, ստացել ընդամենը 8 միավոր, ընդունվել են, իսկ ովքեր ստացել են 17 միավոր, չեն ընդունվել, որովհետև այդ ֆակուլտետը նշել են երկրորդ հայտով։ Դիմորդները դրան տեղյակ չեն եղել։ Սան մասին մենք չենք իմացել, էլ ինչի ենք նշում 8 բաժին, եթե այդ 8 բաժնից ոչ մեկ չենք անցնելու։ Գնահատման և թեստավորման կենտրոնի փոխտնօրենն ասում է, եղել է ընդունել քննության կարգի փոփոխություն, ըստ որի հայտում նշած մյուս ֆակուլտետներ կարող են ընդունվել այն դեպքում, երբ կմնան ազատ տեղեր։ Կարոն Ասիբյանը նշում է, որ այս փոփոխությունը անելիս հաշվի են առել նախորդ տարիների փորձը։ Միջազգային հարաբերությունների դիմորդը, որ դուրս է մնում, գնում է արևելագետին է անում, արևելագետը դուրս է մնում, գնում է պատմաբանին է անում, այդպես ստացվում է, նա իր տեղում չի, նա իր տեղում չի, նա իր տեղում չի, նա իր տեղում չի։ Ուզում եք դառնալ միջազգային հարաբերությունների մասնակից, մրցեք իրար հետ, տեղերը փակվեց, նոր եթե թափուր տեղ կմնա, ձեր մնացած հայտերը կաշխատեն։ Ծնողների խոսքով այս փոփոխությունն արդար չէ, որովհետև ստացվում է, որ բարձր գնահատական ստացած դիմորդը չի ընդունվում, իսկ ցածր ստացողն ընդունվում է։ Նրանք առաջարկում են այս հարցի լուսման իրենց տարբերակը։ Այն դիմորդները, որոնք որ բարձր գնահատականներ են ստացել, իրենք կարող են շեմը օրինակ մինիմալը վերցնել 10 կամ 11 կամ 12-ից։ Համապատասխանաբար տեղեր ավելացնեն, տեղեր ավելացնեն, որ այդ գնահատականները ստացած դիմորդները նույնպես դառնան ուսանող։ Գնահատման և թեստավորման կենտրոնում իրենց հարցերի պատասխանները չստանալուց հետո ծնողներն ու դիմորդները գնացին ազգային ժողով։ Նրանց հետ խոսեց Լուսավոր Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Կոստանյանը, որը խոստացավ, որ առաջիկայում կրթության նախարարության գնահատման և թեստավորման կենտրոնի ներկայացուցիչների հետ կքննարկեն այս հարցը։ Գիտելիքը չպետք է նսեմ ասել, որովհետև բարձր միավոր հավաքած ուսանողը դիմորդը ակնհայտորեն ավելի շատ գիտելիքի հետ իրականաբեր։ Հավաքվածները վերջում դիմում հանձնեցին մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի նախագահին։ Գարնի Մութաֆյան, ԱրմՆյուզի համար։